բոլոր 14 գլուխների մեջ մենք տեսնում ենք մի բանը չվերջացած մեկ ուրիշն է գալիս։ Եվ ինձ համար հարց է առաջանում, իսկ երբ է լավ լինելու։ Եթե իմ նման ես հաճախ եմ այդ հարցը տալիս, բա լավ, երբ պիտի լինի այդ ժամանակը, որ շունչ քաշենք, որ լավ լինի։ Եվ ամբողջ այս գործ կառաքելոցի գլուխներով անցնելով ես հասկանում եմ, որ երևի իրենք էլ այն ժամանակվա քրիստոնյաները կարող էին ասել, իսկ երբ է լավ լինելու։ Եվ ես կարդալով կամ հետևելով նրանց կյանքին իմ մեջ էլ է բարձրանում այս հարցը, բա լավ, բա երբ է լավ լինելու։ Մահ, սպառնալիք, բանտ, հալածանք, փախուստ, կորուստ, վտանգ, արգելք, նախատինք, բա երբ է լավ լինելու։ Մինչև որ գտնենք այդ հարցի պատասխանը, երևի ուրիշ հարց պիտի տանք, եւ հարցը սա է, իսկ ինչ է նշանակում լավ լինել։ Որովհետև ես հավատում եմ, որ Աստծո համար լավը մեկ այլ բան է նշանակում, քան մեզ համար։ Մեզ համար երևի լավը կլիներ, որ ոչ բանտ լիներ, ոչ սպառնալիք լիներ, որ հալածանք լիներ, ոչ գլխատված առաքյալներ լինեին, ոչ տեղահանված քրիստոնյաներ լինեին, երևի լավ կլիներ։ Բայց Աստված, որ ամենագետ, ամենակալ ու ամենակարող ու ամենաիմաստունն է, իր կանխագիտությամբ ծրագիր ունի, որը տանում է առաջ։ Եվ մենք գիտենք, որ Աստված բոլոր ժամանակներում ու դարերում արդար է, սուրբ է, բարի է եւ նա սեր է իր էությամբ։ Աստված սիրում է իր ժողովրդին, Աստված այնպես սիրեց մեզ, որ իր որդուն տվեց մեզ համար։ Բայց երբ որ կարդում ենք այսպիսի դեպքեր, իհարկե այս պատմությունների մեջ ես ընդամենը ընդգծել եմ այն սև կետերը, որ մենք հաճախ չենք ուզում տեսնենք ոչ մեր կյանքում, ոչ ուրիշ հավատացյալների, եւ երբեմն մտածում ենք, որ չպետք է մեր կյանքում լինեն դժվար օրեր, չպետք է մեր կյանքում լինեն նեղության ժամանակներ։ Դրա համար այդ հարցը, իսկ ո՞րն է լավ վիճակը, ինչ է լավը, կարծում եմ Աստծո համար ավելի ուրիշ է այդ պատասխանը, քան մեզ համար։ Մենք ապրում ենք մի հրաշալի հատվածում, որտեղ ամբողջ աշխարհից մարդիկ, ովքեր օվկիանոսը սիրում են, ովքեր սուրֆ անել սիրում են, գալիս են սուրֆինգի, որովհետև ամենալավ սուրֆինգի տեղերը Կալիֆոռնիան ունի։ Եվ եթե երբևէ առիթ ես ունեցել նայել սուրֆերներին, շատ հետաքրքիր է։ Իրենց ամբողջ արածը մի հարցի է պատասխանում, նրանք կռիվ են տալիս ալիքների հետ։ Եվ ակնհայտ է մի բան, նրանցից ոչ մեկը երբեք չի կարողանալու հանդարտեցնել օվկիանոսը, որովհետև օվկիանոսը ստեղծված է այնպես, ինչպես ստեղծված է, եւ ոչինչ չեն կարող փոխել։ Մինչ հարյուրավոր մարդիկ կարող են նայել, վախենալ այդ ալիքների ուժգնությունից, մարդիկ կան, որոնք սովորում են կառավարել իրենց այդ ալիքների մեջ եւ անգամ հաճույք ստանալ եւ պատմություններ ունենալ պատմելու։ Երբեմն մեր վիճակը նույնն է, մենք կանգնած կյանքի օվկիանոսի առաջ, փոխանակ սովորենք Աստծո օգնությամբ հաղթահարել դժվարությունները եւ ավելի ուժեղանալ, մենք մտածում ենք, որ Աստված երևի ինձ չի սիրում, որովհետեւ մի փոթորիկը չպրծած երկրորդ ալիքն է գալիս, երկրորդ ալիքը չպրծած երրորդ ալիքն է գալիս։ Իսկ Աստված նայում է մեզ, հուսալով, որ մեկ օր կարդալով այս բոլոր պատմությունները կհասկանանք, որ առաքյալների պես մենք էլ պիտի ոչ թե փախչենք ալիքներից, այլ պիտի սովորենք Աստծո խոսքով, հավատքի վահանով եւ հոգեվոր զենքերով սուրֆ անել կյանքի դաժան փոթորիկների մեջ եւ փառավորել Աստծուն։ Ամեն։ Ուրեմն սովորենք, որ այո, շատ ժամանակ փոթորիկի կամ ալիքների հանդարտությունը կամ ալիքների ուժգնությունը մենք չենք կարող որոշել։ Ես եւ դու սիրելիս չենք կարող որոշել մեր կյանքում ինչեր են մեզ պատահելու։ Այս առավոտ ես շոկային լուրից եմ զարթնել, որովհետև 2 օր առաջ ինձ խնդրեցին աղոթել մի հովի համար Հայաստանում, որը շատ ծանր հիվանդանոցային պայմաններում էր, այսօր առավոտ ցնցվեցի տեսնելով նկարը եւ հայտարարությունը, որ եղբայրն այլևս չկա, մահացավ։ Եվ հարցեր կան, որոնց պատասխան ուզում ես գտնել ու չես գտնում։ Եզնից որևէ մեկը չի կարող ծրագրել իր կյանքը։ Այո, մենք լավագույնս երազում ենք, հավատում ենք, ջանք ենք անում, բայց մեր կյանքը հոլիվուդյան կինո չի, սիրելիներ, մենք չենք կարող սցենար գրել։ Բայց մենք կարող ենք Աստծո օգնությամբ ամեն իրավիճակի մեջ ելք գտնել, դուրս գալ եւ անել այն, ինչ որ ոչ թե հեշտ է, այլ այն, ինչ որ կփառավորի Աստծուն։ Եվ ես կարծում եմ, որպես ծնող ինձ համար որն է ավելի ինչ կուզեմ տեսնել իմ երեխաների մեջ, երկու տարբերակ կա։
Իհարկե, ես ուզում եմ ինչքան անհոգ, ինչքան առանց դժվարության հնարավոր է նրանց համար կյանք ստեղծել հոգալ։ Բայց երևի ավելի իմաստուն ծնող կլինեմ, որ նրանց train անեմ, վարժեցնեմ կյանքի ամեն իրավիճակի մեջ չկոտրվել։ Որովհետև կյանքի ելքը ինչպիսին կլինի նրանց կյանքը, գոնե 50% ինձնից կախված չէ, բայց եթե նրանք սովորեն ուժեղ լինել, Աստծո խոսքին ամուր կարճած լինեն, Տիրոջմով ոտքի կանգնել, ինչ հարված էլ կյանքը նրանց տա, նորից կանգնելու են։ Եվ ամբողջ այս գլուխներում տեսնում ենք, որ իսկական քրիստոնյաները այդպիսին էին, նրանց ճանապարհին ամեն ինչ պատահեց։ Եվ նրանք կարող էին հարցնել, բա երբ է լավ լինելու, բայց փաստորեն անցնում է ժամանակ, մենք լավ վիճակով ենք անցնում, չենք հասկանում, որ դա լավ է։ Որտեվ մեր զգացմունքները, մեր էմոցիաները, մեր մարմինը գուցե ճնշվի, բայց արդյունքում մեր հավատքի փորձառությունը, մեր համբերությունը աճում է, մենք ճանաչողությունն է փոխվում, մենք Աստծուն ճանաչում ենք այնպիսի բաների մեջ, որ նախկինում չենք ճանաչել։ Ամեն։ Առաջի հատվածը 14-րդ գլխի նախորդ քաղաքում էին, կար հաջողություն, հետո կանայք քաղաքի պատվավորները հարձակվում են, դուրս են անում եւ գալիս են հասնում են Լյուստրիա։ Մի ուրիշ քաղաք, որ մոտարապես 18 մղոն հեռու էր։ Եվ անմիջապես շարունակում են քարոզել Աստծո խոսքը։ Եվ ինձ դա է միշտ տպավորում, որ երբեք նրանց սիրտը չի դառնանում Աստծո հանդեպ, ոչ էլ եկեղեցու հանդեպ։ Դեռ շատ ժամանակ, երբ որ մենք անցնում ենք դժվարությունով, մեր մեջ մեղադրանք է գալիս Աստծուն, ասում ենք՝ բա ուր է Աստված։ Ես Աստծո գործն եմ անում, ինձ այսքան հալածանք է գալիս։ Եվ ինչ է տեղի ունենում, ասում է Պողոսը, երբ որ սկսեց քարոզել, այդտեղ մի մարդ կար, որ իր մոր փորից ծնվել էր կաղ, կյանքում չէր քայլել։ Բայց գրված է նա ուշադիր լսում էր Պողոսի ասածներին։ Եվ եկավ մի պահ, երբ որ Պողոսը տեսավ, որ այս մարդը բժշկվելու հավատք ունի, եւ Հիսուսի անունով հրամայեց, ասեց՝ «Վեր կաց, կանգնի, Հիսուսը քեզ բժշկում է», եւ այդ մարդը կանգնեց եւ բոլորը ապշած էին։ Նախ ուզում եմ ասեմ, այս պատմությունը մեզ հուշում է, սիրելիներ, ամենադժվար բանը նա է, երբ որ մի բան քո կյանքի մեջ երկար է տևում։ 1 տարի, 2 տարի, 3 տարի դու կռվում ես, հույս ես ստացում, փորձում ես, բժշկի ես գնում, քայլեր ես ձեռնարկում, բայց հետո հանձնվում ես, որովհետև ի ծնե, ժառանգական է, մանկությունից է եւ ճար չկա։ Եվ եթե այսօր քո կյանքի մեջ բաներ կան, որ մտածում ես արյունից հետ մտել է, երևի դագաղի հետ դուրս կգա կամ դուրս չի գա, այս պատմությունը մեզ հուշում է մի բան։ Այնինչ ի ծնե է, այնինչ մարդիկ չեն կարող փոխել, Աստծո խոսքը կարող է փոխել, դրան կա ժամանակ, բայց կարևորը նա է այդ մարդը գրված է ուշադրությամբ, լսում էր Պողոսին, որովհետև հավատքը լսելուց է Աստծո խոսքի։ Շարունակի լսել Աստծո խոսքը, երբ որ շրջապատի մեջ փոփոխությունները ուշ են գալիս, շարունակի կերակրել քեզ հավատքի խոսքերով, շարունակի կերակրել քեզ բժշկության մասին պատմություններով, որովհետև Աստված իր ժամանակին կարող է անել այդպիսի բժշկություն, որ երբեք չի եղել։ Եվ ինչ է լինում, այդ մարդը կանգնում է ոտքի, կռապաշտ երկիր էր, անհավատության մեջ խրված քաղաքում, մարդիկ կուրքերի էին պաշտում, հանկարծ գրված է, երբ որ սա եղավ, երբ որ այս մարդը կանգնեց ոտքի, բոլորը ապշած, վազեցին, գնացին անասուններ, ծաղկեպսակներ բերեցին եւ ուզում էին զոհ անել առաքյալների համար, որովհետեւ նրանց մասին ասում էին աստվածները իջել են մեզ մոտ։ Եվ Պողոսին Զևս էին կոչում, Դիոս, որ նաեւ Զևս Աստծո անունն էր, եւ Հերմես։ Երկու իրենց ժամանակի կարևոր աստվածներ, ասում են սրանք աստվածներ են, անգամ այդ կռապաշտության քուրմը առաջնորդը գրված է տաճարից եկավ եւ միացավ եւ ուզում էր զոհաբերություն անել։ Ինչ արեցին առաքյալները։ Գիտեք, այսպիսի պատիվ, այսպիսի բախտ, այսպիսի հաջողություն, որ հանկարծ մի վայրկյանի մեջ մարդիկ նրանց Աստծո տեղ են ընդունում։ Ոչ թե հատուկ մարդու, այլ մի բան էլ վեր աստվածները եկել են, բայց առաքյալները գիտեին մեկ ճշմարիտ Աստված կա եւ մեկը կա, որ փառքը պատկանում է նրան, դրա անունն է Հիսուս Քրիստոս։ Սիրելիներ, մեր կյանքի մեջ Աստված օգտագործում է մեզ տարբեր առիթներով։ Եվ հանկարծ այնպես է լինում, որ մեր ծառայության շնորհիվ, մեր արած բարիքի շնորհիվ, մեր Աստծուց ունեցած դիրքի շնորհիվ մարդիկ սկսում են շռայլել մեզ գովաբանություն։ Երբեք չպետք է մոռանանք,
որ փառքը պատկանում է միմիայն Աստծուն։ Այնինչ դու ունես, այնինչ դու կարող ես անել, այնինչ քեզ տրված է ի վերուստ, տրված է ուրիշներին բարիք անելու եւ Աստծուն փառավորելու համար։ Լինի շնորհ, լինի պարգև, լինի տաղանդ, ինչ որ կա, եւ միշտ պիտի հիշես, երբ որ դու ծառայում ես մարդկանց, մարդիկ քեզ կարող է սկսեն մեծարել։ Բայց առաքյալները ոչ միայն մի թեթև ասեցին, վայ պետք չի, մեզ մեկ գովաբանի գրված է, իրենց հանդերձները պատրեցին, որովհետև հասկացան սարսափելի բան է Աստծո փառքը վերցնել։ Եվ ավելին հետաքրքիր է ինչ որ ասում են, ասեցին, լսեք մարդիկ, դուք մեզ աստվածներ եք կոչում, բայց մենք ձեր նման մարդիկ ենք։ Իրենք իրենց նմանացրեցին այդ կռապաշտ մարդկանց։ Խնդիրը, որ այսօրվա եկեղեցին շատ հաճախ հաջողություն չի ունենում ավետարանչության դաշտում, որովհետև մենք մեզ չափազանց սուրբ ենք համարում այդ կռապաշտ մարդկանց միջավայրը մտնել անգամ։ Հասկանում եք, մենք մտածում ենք, որ ես Աստծո սուրբն եմ, իսկ դուք մոլորվածներ։ Այստեղ առաքյալն ասում է, սպասեք, սպասեք, դուք մեզ աստվածներ եք կոչում, բայց մենք ձեր նման մարդիկ ենք, նույն կրքերի Տեր Աստծո շնորհով։ Միմիայն Հիսուս Քրիստոսի զոհի շնորհիվ է, ինչ որ մենք կարողանում ենք տալ։ Քանի դեռ մենք ուրիշ մարդկանց անհավատների հետ մտածում ենք, որ մենք չափազանց սուրբ ենք, իսկ նրանք չափազանց արժանի, դժվար թե Աստված օգտագործի մեզ փոփոխություն բերելու համար։ Նրանք իրենց մտքի մեջ գիտեին, այո, մենք առաքյալ ենք, բայց ինչ որ ենք Աստծո շնորհով ենք։ Չկա այստեղ մի մարդ ինձնից սկսած, որ պարծենա, իրավունք չունենք, որովհետև այսօրվա սուրբը երեկվա մեղավորն է։ Այսօրվա աղոթողը երեկվա անհավատն է։ Մենք բոլորս Աստծո շնորհով ենք փրկված Հիսուս Քրիստոսի զոհի շնորհիվ, երբեք չպետք է մոռանանք։ Եվ այս պատմությունները նաև Սողոսի դարձը մեզ հուշում էր մի բան. Աստված ամեն մեկին կարող է փոխել, ով որ կանչի իր անունը։ Եվ երբեք մենք չպետք է մեզ առանձնացնենք ուրիշներից։ Ամեն։ Եվ տեսնում ենք այս հրաշքը մի ամբողջ քաղաքի համար դուռ է բացում։ Այո, Աստված հրաշքներ է անում նաև այսօր։ Աստված պարգևները Սուրբ Հոգու տալիս է, դրանք գերբնական բանալիներ են դռներ բացելու։ Ինչու համար են Սուրբ Հոգու պարգևները։ Բժշկության պարգև, հրաշագործության պարգև, մարգարեության պարգև, լեզուների պարգև, զանազանության պարգև։ Ինչի համար են այս պարգևները։ Շատ հաճախ պարգև ունեցողը մտածում է, որ ես այնքան լավն եմ, տեսեք քանի պարգև ունեմ։ Բացարձակ սխալ մոտեցում։ Բոլոր պարգևները Աստված տվել է իր եկեղեցուն փակ դռները բացելու։ Եվ այստեղ օրինակ է, բժշկություն մեկ մարդու ամբողջ քաղաքը պատրաստ է լսել։ Եվ առաքյալները նրանց ճշմարտությունն են խոսում, ասում են, լսեք, տեսնում եք, անհնարինը հնարավոր դարձավ, որովհետև անգամ դուք, որ Զևս ու Հերմես եք պաշտում, իմացեք, որ Աստված, որ ձեզ համար անհայտ է, իրականում ձեզ կանչել է, ժամանակի ընթացքում ձեզ բարիք է արել, ողորմություն է արել եւ ժամանակն է, որ դուք դառնաք ճշմարիտ Աստծուն։ Սա շատ կարևոր հուշում է նաև նրանց համար, որովհետև շատ մոդայիկ է այսօր մարդիկ ասում են, ինչ կարևոր է, կարևորը մարդը մի բանի հավատա։ Հիմա այդ բանի անունը Հիսուս կլինի, այդ բանի անունը Զևս կլինի, կարևորը որ մարդը մի գերբնական բանի հավատա։ Բացարձակ մոլորություն։ Մեկ ճանապարհ կա։ Աստծո եւ մարդու միջև։ Եվ այդ ճանապարհը Հիսուս Քրիստոսն է։ Նա ասեց. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Եվ այստեղ տեսնում ենք այս մարդիկ աստվածավախ էին, այս մարդիկ զոհաբերող էին, բայց առաքյալներն ասում են, լսեք, դուք փրկության կարիք ունեք, դուք միակ ճշմարիտին բաց եք թողել։ Եվ սկսում են խոսել Հիսուսի մասին, իրենցից ուշադրությունը տանելով ճշմարիտ Աստծո վրա։ Յուրաքանչյուր ծառայություն լինի այստեղ, այդտեղ, որտեղ որ կա, ինչ որ մենք անում ենք, սիրելիներ, կարևոր մի հատկանիշ պիտի ունենա։ Մարդկանց ուշադրությունը մեզանից տանել այն միակի վրա, ով ի վիճակի է փրկել, բժշկել, վերականգնել։ Ամեն։ Հրաշքները ինքնանպատակ չեն։ Հրաշքները հրաշք անողին փառավորելու համար չեն, մարդու համար։ Հրաշքը միշտ նրա համար է, որ դուր բացվի Աստծո թագավորության համար։ Եվ ես դեմ եմ այն ծայրահեղությանը, որ մարդիկ միշտ սպասում են, որ Աստված ամեն վիճակում հրաշք է անելու։ Մենք այդպիսի բան չենք տեսնում Աստվածաշնչում։ Այո, մենք պիտի հավատանք մինչև վերջ, աղոթենք մինչև վերջ, բայց միշտ պատասխանը պիտի մնա Աստծուն։ Նայեք, Հիսուսը ջրերի վրա քայլում էր, չէ՞։ Հիսուսը ջրերի վրա քայլեց, դա երբևէ եղած հրաշքներից ամենամեծն էր, բայց հիմնականում նա տեղից տեղ էր գնում նավով։
Երբեք մի մոռացի։ Եվ ես ուզում եմ այդ ծայրահեղությունը, որ Հիսուսը ջրերի վրա քայլել է, ուրեմն Հիսուսը միշտ ջրերի վրա չի քայլել։ Հիսուսը ջրերի վրա քայլել է, երբ որ ուրիշ ճանապարհ չկար, բայց սովորաբար նա նավով էր ճամփորդում։ Եվ մենք պիտի հավատանք Աստծո ամենակարող ձեռքին, բայց նաև անենք այն, ինչ մարդկորեն մենք կարող ենք անել, որտեղ այն, ինչ մենք չենք կարող անել, Աստված կարող է անել։ Ամեն։ Ձեր նման մարդիկ ենք ասեցին եւ հասկացրեցին, որ այս հրաշքը Աստված արել է, որ դուք ճանաչեք այդ ճշմարիտ Աստծուն, որ դառնաք կուրքերից այդ միակ ճշմարիտ Աստծուն։ Եվ զարմանալի բան է տեղի ունենում, սիրելիներ, հանդարտվում են, հավատում են, որ օքեյ, հասկացանք, շատերը հավատում են, իրենց սրտերը տալիս են Տիրոջը։ Եվ վերջում կարդում ենք հետևյալ խոսքերը, ասում է. Սակայն Անտիոքի եւ Իկոնիայի հրեաները հասան եւ ժողովրդին համոզեցին, որ Պողոսին քարկոծեն։ Եվ քարկոծեցին, եւ քաղաքից դուրս քաշեցին, կարծելով թե մեռած է։ Բայց աշակերտները, երբ նրա բոլորտիքը պատեցին, վեր կացավ, մտավ քաղաքը եւ հետեւյալ օրը Բարնաբասի հետ մեկտեղ Դերբե գնաց։ Շատ ծայրահեղ փոփոխություն է լինում։ Աստվածները եկել են, եկեք պաշտենք, եկեք երկրպագենք եւ հանկարծ ժամերի տևողությամբ երևի նրանց մտքերը փոխվում են։ Այն նույն մարդիկ, ովքեր ասում էին աստվածները մեր մեջ են եկել, քարերով տալիս են Պողոս առաքյալին եւ շատ պատմաբաններ ասում են իրականում նա մահացել էր եւ Աստված հարություն տվեց կամ կարծել էին, որ մահացել էր։ Ինչ ենք տեսնում այստեղ նորից տեսնում ենք, որ մեր կյանքում միշտ պիտի լինի փառք եւ անարգանք։ Եվ ես մտածում եմ, եթե դու լինեիր Պողոս առաքյալը կամ ես լինեի, եկեք մի պահ մտածենք, անհնարինը Աստված մեր ձեռքով հնարավոր է արել։ Ի ծնե մոր փորից կաղը քայլում է, ամբողջ քաղաքը մեզ ասում է, որ դուք Աստված եք։ Հաջորդ պահին քարերով խփում են այնքան, որ մահացածի տեղ հանում են քաղաքից դուրս։ Ինչ կանեմ ես, ինչ կանես դու։ Այստեղ է ուժը, այստեղ է հաղթանակը։ Ինչու Աստված, որ այդ հրաշքը կարող էր անել, չէր կարող պաշտպանել, որ Պողոսին չկարկոծեին։ Կարող ես կարդալ Աստծո միտքը, կարող ես ամբողջությամբ հասկանալ Աստծո ճանապարհները։ Եթե կարող ես քո մարդկային փոքր մտքով հասկանալ Աստծո ամբողջ գործելակերպը, ուրեմն Աստված շատ փոքր է։ Բա լավը ուր է, իսկ որտեղ է լավը, երբ է լավ լինելու այս մարդկանց համար։ Եվ տեսնում ենք, որ Աստծո համար լավը այլ բան է նշանակում, մեզ համար լավը այլ բան է նշանակում։ Քարկոծեցին ու կարծեցին, որ մեռած է եւ քաղաքից դուրս արեցին։ Բայց կարևոր բան կա գրված, ասում է, երբ որ հավատացյալները եկան ու շրջապատեցին նրան, նա վեր կացավ, կանգնեց։ Մեզնից ոչ մեկը կանչված չի մենակ մնալու։ Երբ որ նրա շուրջը հավաքվեցին հավատացյալները, չգիտենք ինչ ասեցին, բայց վստահ եմ չասեցին, էլի դու մի քիչ խոսա, վտանգներից զգուշ եղի, բան չասեցին։ Կանգնեցին, որովհետև գիտեին, որ Աստծո թագավորության մեջ միշտ հակառակությունները կան։ Թշնամին օդի իշխանը երբեք հանգիստ չի տվել եւ շարունակելու է Քրիստոսի եկեղեցուն ճնշել, նեղացնել, անել ամեն բան, մինչեւ որ Աստված վերջնականապես նրա հարցերը կլուծի։ Գիտեք, մենք կարող ենք անընդհատ նայել պատմության վատ կողմը, որ կարդացի էլ 4-րդ գլխից այնքան բան կա, որ ասես, բա երբ է լավ լինելու։ Կա իրավիճակներ մեր կյանքում եւ ասեմ դուք պատկերացրեք հիշի կյանքիդ մեջ ժամանակներ գուցե գնաս տուն նկարներ թերթես վերցնես հիշես որ մեծ դժվարությունով է իրանցնում որ այն ժամանակվա համար թվում էր որ ես ինչ վատ է ամեն ինչ այդ նկարը պատահական ձեռքդ է ընկնում ժպտում ես հասկանում ես, որ Աստված քեզ տարել է ավելի բարձր, ավելի ուժեղ է դարձրել, կոփել է,
Ու այսքանից հետո դու դեռ կաս, դու դեռ քայլում ես, դու դեռ պայքարում ես, դու Աստծուն ճանաչում ես ավելի ուրիշ մակարդակում եւ այն ինչ որ մի քանի տարի առաջ նեղացնում էր քեզ ու խնդրեմ էր երևի, էլ քեզ չի էլ նեղացնում, դա պատմություն է, որով դու ուրիշներին քաջալերում ես։ Գիտեք, երբ որ խոհարարը մի բան սարքում է, հիմնական ինգրեդիենտները կան, բայց փոքր համեր կա, փոքր գաղտնիքներ կա, որ մի քիչ լցնում են եւ համը լրիվ ուրիշ է դառնում։ Եվ ուզում եմ մի քանի համարներ կարդամ, որ հասկանանք, որ Աստված երբեմն թույլ է տալիս մեր կյանքի մեջ ցավը, նեղությունը, տառապանքը, դրանք հատուկ համեր են։ Դրանք հատուկ որակներ են մեր մեջ կերտելու, որ վաղը դու դրանով ուրիշներին պիտի օգնես, վեր հանես, եթե այսօր չկոտրվես։ Հիշի, կրակի մեջ էր, որ այդ չորրորդը հայտնվեց Սեդրակ, Միսակ, Աբեդնագովի պատմության մեջ։ Նրանց գցեցին կրակի մեջ, կրակ էր պետք, որ չորրորդ Աստծո որդու պատկերի պես հայտնվեր ու թագավորը բերանի վրա ընկներ ու ասեր, ձեր Աստվածը իրական Աստված է։ Առյուծներ էին պետք, որ Դանիելի Աստվածը երևար բոլոր առյուծներից ավելի զորավոր։ Անճար ու 5000 սոված մարդիկ էին պետք, որ Աստծո առատաձեռնությունը հայտնի դառնար եւ մարդիկ տեսնեին, որ Աստված կերակրող Աստված է։ Աստված մեր կյանքի ցավերը, կոտրվածքները կարող է ի բարին փոխել, օգտագործել թագավորության առաջխաղացման համար։ Եվ տեսեք Պողոս առաքյալը, որ այսքան խեղճ մեր մարդկային տեսանկյունից խեղճ մարդու գլխին այսքան փորձանքները եկել էին, իր դասերի մեջ կասեմ, իր խրատների մեջ Տիմոթեոսին ինչ է գրում, երկրորդ Տիմոթեոս 3-րդ գլուխ 12 խոսքի մեջ ասում է. Եվ ամեն նրանք, որ ուզում են Աստված պաշտությունով ապրել, Հիսուս Քրիստոսով հալածանք պիտի կրեն։ Եվ ամեն նրանք, ովքեր ուզում են Աստված պաշտ կյանքով ապրել, պիտի կրեն հալածանքներ։ Մեկ այլ տեղ Տիմոթեոսին ուղղված ասում է, բայց դու Հիսուս Քրիստոսի բարի զինվորի պես պատրաստ եղիր ամեն տեսակ նեղության։ Պատրաստ եղիր ամեն տեսակ նեղություն, որ կգա քո ճանապարհին։ Հակոբոս առաքյալը առաջի գլխի մեջ, իր նամակի առաջի գլխի մեջ, Հակոբոս 1:2-ի մեջ ասում է. Եղբայրներ, բոլորովին ուրախության արժանի բան համարեք, երբ կերպ փորձանքների մեջ ընկնեք։ Եվ հետո թվարկում է այն որակները, որ փորձությունը մեր կյանքում անում է, 12-րդ խոսքն ասում է. երանի այն մարդուն, որ փորձությանը համբերում է, որովհետև եթե փորձվելով ընտիր գտնվի, կյանքի պսակը պիտի առնի, որ Տերը իրեն սիրողների համար պատրաստել է։ Տերը իրեն սիրողների համար կյանքի պսակ է պատրաստել, բայց ասում է, մինչև հասնենք այդ կյանքի պսակին հնարավոր է անցնենք կեսակ, տեսակ փորձություններով ու երանի նրան, ով այդ փորձությունների մեջ Տիրոջ մեջ ուժ կգտնի, Տիրոջից բռնվելու։ Եթե չէ, եթե մենք Տիրոջը չգտանք, եթե մենք Տիրոջը չբռնեցինք, եթե մենք Տիրոջ ներկայությունը ամեն իրավիճակի մեջ չունեցանք, պատճառներ ենք ունենալու ասելու, բա երբ է լավ լինելու, բա դու ուր ես այսքան բանից հետո, ես քեզ համար եմ ապրում, իսկ ինձ այսքան վատ բան է պատահում։ Սիրելիս, Աստված գիտի քո կարողությունը եւ նա մեծացնում է քո կարողությունը։ Նա խոստացել է, որ երբեք քեզ չի պատահի մի բան, որ քո կարողությունից վեր է։ Եվ եթե այսօր անցնում ես իրավիճակներով, որ մտածում ես, որ ես այլևս չեմ կարող, վստահ եղի այն պահին, որ այլևս չկարողանաս, այդ ամեն ինչը կվերջանա, բայց Տերը թույլ է տալիս, որ դու կոփվես։ Ամեն մկան, որ մենք ուզում ենք զարգանա, այդ մկանի վրա ճնշում, ծանրություն պիտի օգտագործվի։ Այն մկանները, որ չեն օգտագործում, հանգիստ մնում են, ավելի արագ են մեռնում։ Այնպես, որ Աստված օգտագործում է մեզ մեր տկարությունների մեջ, փորձությունների մեջ եւ դրանից պատմություն է հյուսում ի փառս իր որդու։ Սովորենք, հասկանանք, որ այո, անգամ երբ որ ճիշտ բաներ ենք անում ու Աստծո գործն ենք անում, մեզ կարող է հակառակը պատահել։ Սովորենք եւ հիշենք, որ երբ որ մենք Աստծո գործն անում ենք, Աստված մեզ օգտագործում է, մարդիկ հանկարծ կսկսեն մեզ փառավորել, հիշենք միմիայն, փառքը պիտի տանք Աստծուն։ Եվ անկախ ամեն իրավիճակից հիշենք, որ նեղություններ ու փորձություններ կան մեր առջև։ Բայց
Ինչպես Սուրբ Գիրքն է ասում, արդարի նեղությունները շատ են, բայց Տերը բոլորից էլ փրկում է նրանց։ Ամեն։ Շատ են, բայց Տերը բոլորից էլ փրկում է։ Եկեք կանգնենք ոտքի։